Ելի ժողովուրդ, մեկ անգամ եւս արձանագրվեց. Օ դիկոլի կողքինե Հայաստանի դեմը. Կամ Նիկոլի հետ եք, կամ Հայաստանի. Սիրելի ժողովուրդ, եւս մեկ անգամ, քանի որ շատ են մեր հայրենակիցները դիմում, եթե ինչ որ իրեք գտել Սխարնաշփոթի մոտ, խնդրում եմ մոտեցրեք, կարող են մոտենալ իրենց տերը գտնի իրերը. Այս պահի խոսքը փոխանցում եմ բժիշկ ազատամարտիկ Տարոն Տոնոյանին. Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, ազգի ցավով այս կրակի մեջ վառվող իմ քույրերու եղբայրներ, իմ զավակներ, սիրելի հայրենակիցներ, այսօր ես Մելիք Ադամյանի վրա դիմեցի ոստիկաններին եւ մի դիպված հիշեցի, երբ որ մենք սենց դեմ հանդիման իրար կանգնած էինք, ես իմ խոսքի մեջ ասեցի, որ դուք մեր եղբայրներն եք, ես կներեք անհամեստությանս համար մի դիպված պատմեցի 94 թվականի ապրիլին, երբ որ վիրահատում էի Աշտարակի շրջանի Կոշ գյուղից Ռուբեն անունով, Ռուբեն կամ Ռոբերտ անունով մեկին անեսթեզիոլոգն ասեց, արյունաքամ ա լինում, արյուն չկա, դուրս եկա, արյուն տվեցի, եկա վիրահատությունս շարունակեցի, ես մեր ոստիկաններին ասեցի, մենք նույն աղբերներն ենք իրար, տղեկ ջան, մի կանգնեք դավաճանի կողքին, դուք միակ իր հենարանն եք մնացել, ազգի փրկությունը, այսպես ասեցի, ձեր ձեռքին է, բայց այն ինչ որ կատարվեց այսօր Դեմիրճյանի վրա, ես համոզվեցի, որ ես չարաչար սխալվել եմ, ես այսօր խորամանկություն չեմ ասել, որ իրենց այդպես դիմել եմ, խորամանկության չեմ դիմել, անկեղծ եմ ասում, այդ ոստիկաններն իր ջանասիրությամբ էին բռնել իմ կոկորդը, ո՞նց էին այդ երեխեքին ոտատակ տալիս, այդ կանանց վրով ո՞նց էին անցնում, այդ ո՞նց էին մեր թևերը ոլորում եւ այլն, ես հասկացա, որ ոստիկանության մեջ կան մարդիկ, վստահ եմ ԿՊ պատգամավորների գյուղերից իրենց անշնորհ ոչ մի բանի անընդունակ, այդ չգիտեմ ինչ ասեմ, դրանց հավաքել բերել են, կարմիր բերետ են դրել գլխին, եւ այնտեղ կան ոստիկաններ, եթե կան մնացել են ոստիկաններ, ովքեր մի քիչ մարդավարի ուսադիրի տակ իրենց պատասխանատվություն են զգում. Ինչպես հանրապետությունում է տիրում գրեկությունը, տգիտությունը, զորբայությունը, նույնը ոստիկանության մեջ է, ավակ լեյտենանտը գնդապետին հրաման է տալիս, որովհետև ԿՊ-ական պատգամավորի համագյուղացին ու հարևանն է, այսինքն էստեղի ժողովուրդ ջան, ես ինչ որ տեղի ունեցավ Դեմիրճյանում, ինչ որ մենք մտածենք, որ հեղափոխությունը հիմա մեր, սա մեր համար շարքային մեկ օր էր, իմ կարծիքով, մենք սրանից ոչ վախենում ենք, ոչ էլ կվախենանք, ես ուզում եմ ձեզ կոչ անել, հույսներս դնում ենք միայն մեզ վրա, ոչ մի ոստիկան թող մեր կողքը շուրջ չգա, մեր կողմը չանցնի, մենք սենց էլ ենք հաղթելու Նիկոլին, մենք կրկնում ենք այն թեզը, որ այստեղ քաղաքական հարթակ չէ, այն մարդիկ, ովքեր այս հարթակին անուն են դնում, որ այնտեղ քայլում ասա ես գնամ ինչ անեմ, այսուհետ այսօրվա հայտարարած ջրբաժանից հետո նրանք, ովքեր այստեղ չեն գալիս, Նիկոլ են,
այն քաղաքական ուժերը, որոնք դարանակալել են եւ սպասում են, որ մենք պետք է զախողենք, հետո իրանք որպես այլընտրանք պիտի գան եւ ապրելու երկիր դարձնեն, այդ ժամանակ արդեն երկիրը չի լինի, որ ապրելու դարձնեն։ Ես խոսքս ուղում եմ բոլոր այդ քաղաքական ուժերին։ Այստեղ չափազանցություն չկա, հայրենիք կորցնելը այնքան ակնառու ակներև է դարձել, որ այնուհետև ով որ չի գալիս մեր կողքին կանգնելու, ինձ համար նրանք Նիկոլ են։ Սիրելի հայրենակիցներ, այսքան էլ մնանք, չավելանանք, մեկը հաղթելու ենք։ Վստահ եղեք, իմացեք, մենք հերթափողով ենք, մի 5 այսքան հերթափող տներում են եւ գյուղերում են։ Հաստատ վճռական օրերին գալու են մեր կողքին կանգնեն։ Հաղթանակը մոտ է, թշնամին վրընդվելու է կառավարությունից, մենք հաղթելու ենք։ Մենք հաղթելու ենք առանց արյան, մենք հաղթելու ենք եւ բերելու ենք իսկական համերաշխություն, եղբայրություն, հարազատություն, որովհետեւ այն ինչ որ պատմեցի, դա համերաշխության եւ եղբայրության մասին է։ Մենք հասնելու ենք դրան եւ Հայաստանը դառնալու է մեկ ընտանիք։ Մենք այդպես պիտի ապրենք եւ մեր երկիրը շատ ուժեղ երկիր պիտի դառնա։ Մենք կարող ենք դա անել։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք այնքան ժամանակ, այսօրվա օրը դեկա, որ արդեն այս ժողովուրդ էսի նյարդերի պայքարա, էսի դիմակայության պայքարա, ով կանգնեց, ով կամք ունեցավ, ով սիրեց իր հայրենիքը, մեր կռիվը հայրենիքի համարա, իրանց կռիվը եթե առաջ պաշտոնի համար էր, հիմա ձևակերպումս փոխում եմ, իրանց կռիվը անվտանգության համար, սեփական անվտանգության համար, իրանք իրանց անվտանգության հարցն են լուծում, իսկ հայրենիքի համար կռիվը ավելի զորեղ է, ավելի տոկուն է, ավելի ուժեղ եւ անպարտ։ Մենք հաղթելու ենք։ Պինդ է ժողովուրդ ջան, մինչև վերջ կանգնելու ենք, մինչև վերջ հաղթելու ենք։